Loru Fortuna Hrustan Gerutyan Yeteri Ashkhatank sharunakume molorak leratvakane glkhavor thogarkmamb barev zes. Եվ այսպես եւս 150 լորացի փոքրիկ մեկնեց հանքավան 20 օրյա հանգստի այսօր Անի Հարությունյանին հաջողվել է ինչպես մեկնողների հետ զրուցել, այնպես էլ հանգստացած ու լորի վերադարձած երեխաներից իմանալ տպավորությունների մասին։ 20 օր անց հանգստի կմեկնի երրորդ խումբը։ Պետական աջակցությամբ Լոռու մարզից 7-ից 13 տարեկան դպրոցականների երկրորդ հերթափոխը մեկնեց Հանքավանի Լուսաբաթ ճամբար։ Հայքի հրապարակում խմբված դպրոցականները ծանոթանում են միմյանց հետ եւ սրտի թրթիրով սպասում մեկնելու իրենց հերթին։ Ավանդական դարձած միջոցառում այս տարի եւս ընդգրկեց մարզկենտրոնից եւ մարզի մյուս համայնքներից 415 դպրոցական։ Երկրորդ հերթափոխով Վանաձորի եւ Սպիտակի տարածաշրջանից մոտ 150 դպրոցական 20 օրյա հանգստի մեկնեց։ Լոռու մարզին ընդհանրապես հատկացված է այս տարվա համար 415 տեղ։ Սա նաև նախորդ տարվա թիվն է կրկնվել։ Առաջ հերթափոխին գնացել են 115 երեխա, այսօր գնում են 150 երեխա։ 12-ամյա Նարեկը նոր ընկերներ ձեռք բերելու եւ հաճելի ամառային հանգիստ ունենալու ակնկալիքով առաջին անգամ մեկնում է ճամբար։ Ուզում եմ գնամ այնտեղ, ընկերներիս հետ խաղամ, նոր ընկերներ ձեռք բերեմ եւ հանգստացած գամ եւ դասերս թամ-թամ կատարեմ։ Ես գնում եմ Հանքավան 20 օրով, այնտեղ շատ ընկերներ ձեռք բերեմ եւ կգամ եւ կշարունակեմ գնալ դպրոց։ Գնամ ընկերներ ձեռք բերեմ, հանգստանամ, թարմոջ շնչեմ։ Ոգևորված են ոչ միայն երեխաները, այլ նաեւ ծնողներն, ովքեր առաջին անգամ են երեխաներին ճանապարհում 20 օրյա հանգստի։ Ես շատ ուրախ եմ, որ ինքը գնում է։ Ունենց անհանգստանալու ոչ մի բան չեմ տեսնում։ Երեխեք են գնան միջավ, երեք փոխեն, ընկերներ ձեռք կբերեն, հետո ընդհանուր ընտանիքից կկտրվեն։ Շատ լավ է, գյուղի երեխեք են, ոչ մի հետաքրքրություն չունեն, ես դա ճիշտ եմ համարում, որ գնան։ Հաճելի, որ շփվեն, որ ընկերներ ձեռք բերեն, իրենք կայանան արդեն որպես նոր միջավայրում, իրենց կարողանան դրսևորեն։ Իսկ ահա հունիսի 20-ին Հանքավանի Լուսաբաթ ճամբար մեկնած 115 դպրոցական վարտպավորություններով վերադարձավ 20 օրյա հանգստից։ Իսկ հուզված եւ կարոտած ծնողները Հայքի հրապարակում անհամբեր սպասում են երեխաների վերադարձին։ Խաղեր էինք խաղում, հանդեսներ էինք անում, շատ հրաշալի էր այնտեղ։ Շատ լավն էր, շատ ինձ դուր եկավ ամեն ինչ, ուղղակի հիանալի էր։ Խաղում էինք, պարում էինք, նեղ շատ լավ անցավ։ Առաջի անգամ էր այս անգամ գնաց երեխես, շատ ուրախ ենք նախ նոր շրջապատ, մի քիչ իրան ինքնուրույնություն ձեռք բերելու համար։ Ուրախ շատ ուզված եմ եկել երեխեն, դժվար էր, բայց իր համար շատ լավ էր, ինչ ասեմ, պատվոգրով անով եկելա։ 20 օր անց ճամբարից կվերադառնան այսօր մեկնած երկրորդ հերթափոխի 150 դպրոցականները եւ հանգավան կմեկնի երրորդ եւ վերջին հերթափոխը։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Հուլիսի 10-ին Վանաձորի Սայաթնովայի անվան զբոսայգում կայանալիք ծաղկի տոն համակարգային տոնակատարությունը այս անգամ է լի է լինելու անակնկալներով։ Նախաձեռնողները արդեն այսօր վանից գործի են անցել։ Նախաձեռնության մանրամասները Հերմինե Յավրյանից։ Բնության զարթոնքի հետ կապվող ծաղիկների հավաքչության ազգային խաղերի երկու բարի ավանդույթներ մեզանում շատ են եղել։ Դրանց մասին վկայում են ավանդավեպերն ու ժողովրդական հեքիաթները։ Դրանք նկարագրում էին հայ մարդու կենցաղն ու հավատալիքները, մշակույթն ու արժեքները։ Ավանդույթների մի մասը ներկայումս ինչ-ինչ պատճառներով կորցրել է իր երբեմնի ճոխությունը, սակայն այսօր էլ շարունակում է ձևավորվել և պահպանվել նոր ավանդույթները։ Այսպես օրինակ, հետխորհրդային տարիներին մեծ շուքով նշվող ծաղկի և երգի տոնակատարությունները հետխորհրդային Վանաձորում նոր շունչ ստացան 16 տարի առաջ, երբ հիմք դրվեց մեծ ու փոքրով թեր լեռան հովտում ծաղկի հավաքչության գնալուն և հավաքած ծաղիկները տոնի օրը անցորդներին նվիրելու ավանդույթին։ Նախաձեռնության հեղինակը Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանն էր։ Քաղաքապետարանի կրթության և մշակույթի բաժնի կողմից իրականացվող այս նախաձեռնության մեջ արդեն որոշ տարին է ներգրավում են երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային բաժանմունքի երիտասարդները։ Այս տարի էլ մենք երիտասարդների պակաս չունենք, ի ուրախություն մեզ, բարձր տրամադրությամբ պատրաստվում ենք մեկնել Թեժլերան Հովիտ և
փորձենք մեր համակարգացնելի համար պատրաստել գեղեցիկ անակնկալներ։ Ուզում եմ շնորհակալությունս հայտնել Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մասնաճյուղի տնօրենությանը եւ բոլոր մասնակիցներին, որովհետեւ մեր բոլոր միջոցառումներն շատ ակտիվորեն մասնակցում են, իրենց օգնությունն են ցուցաբերում եւ մեր բարձր տրամադրությունը միշտ ապահովում են մեր երիտասարդները իրենց պատրաստակամությամբ։ Քանի ժամյա ծաղկահավաքի արդյունքում երիտասարդները հավաքեցին անհրաժեշտ քանակությամբ ծաղիկներ, պատրաստեցին ծաղկահյուսքեր, նաև լուսանկարվեցին ու լավ ժամանակ անցկացրին։ Այս տարի շուրջ 50 կամավորներ եկել են Թեժ լեռան հովիտ, հավաքում են ծաղիկներ, այնուհետև մի խումբ ծաղկեփսակներ են պատրաստում, որը պետք է ծաղկի տոնին բաժանեն մարդկանց։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր կամավորներին, որ մասնակցում են նման ակտիվ միջոցառումներին։ Շատ հաճելի ժամանակ ենք անցկացնում կամավորներով եւ շնորհակալություն եմ ուզում հայտնեմ Հեր Լոռու մարզային կենտրոնին եւ քաղաքապետ Սամվել Դարփինյանին այսպիսի լավ միջոցառումներ կազմակերպելու համար։ Կիրակի հուլիսի 10-ին ժամը 12-ին Փանաձորի Սայատնովայի անվան զբոսայգում կմեկնարկի ծաղկի տոն համակարգային տոնակատարությունը, որի ընթացքում սպասվում է ծաղկեպսակների, ծաղկային կոմպոզիցիաների, ծաղկեփնջերի, ծաղկազամբյուղների ցուցադրություն, մրցույթ, ինչպես նաև համերգային ծրագիր։ Տոնի կազմակերպիչները խոստանում են անակնկալներ։ Ունենալու ենք մեծ տոնախմբություն, հրավիրում են բոլոր համակարգացներին վայելելու մեր համույթների կողմից կազմակերպված միջոցառումը։ Հերմինե Յավերյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Վանաձորում այսօր մեկնարկել կիրակի էլ կշարունակվի սեղանի թենիսի առաջնություն, որին մասնակցում են հաշմանդամություն ունեցող անձինք հանրապետության ողջ տարածքից։ Այսպիսով մարզիկները նաև պատրաստվում են, որպեսի հաղթանակներ գրանցեն Հայաստանի սահմաններից դուրս։ Վաչեմ Մատինյանն է պատմում։ Վանաձորում մեկնարկեց հաշմանդամություն ունեցող անձանց սեղանի թենիսի առաջնությունը, այն նվիրված է հաշմանդամություն ունեցող անձանց սեղանի թենիսի ֆեդերացիայի հիմնադրման 2-ամյակին։ Մրցաշարին մասնակցում է հանրապետության տարբեր մարզերի 27 մարզիկ, վերջինս կարևորելով մրցաշարի անցկացումը նշեցին, որ այն լավ հնարավորություն է նոր ծանոթություններ հաստատելու, ինչպես նաև սպորտի միջոցով հասարակության մեջ ներգրավելու համար։ Սա հաշմանդամների միավորում է, միանում ենք իրար, անընդհատ իրար հետ ենք շփվում, ենք ընկերություն է ձևավորված, բավականին մեծ արդյունքներ ունենք ֆեդերացիայում, ուժեղ մարզիկներ ունենք։ Մենք կայացած մարդիկ ենք, չեմ տարբերվում մնացածից, ու մենք մեծ հաճույքով գալիս ենք այստեղ մասնակցելու, ավելի շատ մեզ համար ձեռք ենք բերում լավ ընկերներ և լիցքաթափվում ենք։ Ֆեդերացիայի նախագահ Ալեքսանդր Տեյարյանը նշեց, որ 2 տարիների ընթացքում ֆեդերացիան կարողացել է մեծ արդյունքների հասնել հանրապետության մասշտաբով։ Մրցաշարերն անց են կացվում մարզերում, որպեսզի մարզերի բնակիչները ևս հնարավորություն ունենան սպորտի միջոցով իրագործեն իրենց նպատակները։ Կարևորությունը այն է, որ հաշմանդամ մարդիկ հնարավորություն են ստանում իրենց գտնել սպորտում, կոնկրետ այս պահին սեղանի թենիսում, որը իրենց հնարավորությունը տալիս նախ ինքնահաստատվելու, նախ բացահայտվելու իրենց համար, եւ հետագայում, եթե ստացվի, մենք այս ամենը անում ենք պրոֆեսիոնալ մակարդակով եւ նպատակ ունենք, որ ունենանք հավաքական, որը կներկայացնի Հայաստանը արտասահմանում միջազգային մրցաշարերին։ Ֆեդերացիայի փոխնախագահ արդեն 12 տարի է զբաղվում է հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրներով, ըստ Կամոդավցյանի, սպորտը լավ հնարավորություն է, որպեսզի հաշմանդամություն ունեցող անձինք լիսքաթափվեն առօրյա հոգսերից։ Մենք բացահայտում ենք նրանց մեջ ֆիզիկականը, բացահայտում ենք նրանց մեջ տրամադրությունը, բացահայտում ենք նրանց մեջ շատ լիքը բաներ, որ ասեմ, չեք պատկերացնի, շփումը կարևոր է, նոր ընկերություն, նոր բարեկամություն, իսկ շատ կարևոր բան է։ Ու սպորտի միջոցով մենք ուզում ենք իսկապես բոլոր մարզերում մենք բացահայտենք իսկապես 10 տարեկանից բարձրանանք, ասենք վերև ու սկսենք պարապել։ Եվ ուզում եմ մի հատ շնորհակալություն հատնեմ մեր շատ սիրելի Աշխենասոյանին, որ տրամադրել է այս մարզադահլիճը
անվարձահատություն։ Մենք շատ-շատ գոհենք, իսկապես շնորհակալություն ենք ուզում հայտնել ֆեդերացիայի անունից եւ բոլոր մարզիկների անունից։ Եվ շնորհակալություն ձեր հերոստատեսությանը, որ դուք այսօր մեզ հետ եք։ Սեղանի թենիսի մրցաշարերը անցկացվել Երևանում եւ այլ մարզերում, յուրաքանչյուր տարի անցկացվող մրցաշարերն ունեցել են մի շարք նպատակներ։ 2016-ից սկսած ֆեդերացիան մրցաշարերը անցկացնում մեկ գլխավոր նպատակով՝ պատրաստել մարզիկների 2025 Ճապոնիայում կայանալիք օլիմպիական խաղերին մասնակցելու համար։ Կարևոր է նաեւ միջազգային այլ մրցաշարերի մասնակցությունը, որոնց համար եւս մարզիկները փորձ են ձեռք բերում։ Վաչե Մատինյան, Արտաշ Միրզոյան, Մոլորակ։ Հիմա տեսանյութ Նորմետ բժշկական կենտրոնի մասին, այսօր ներկայացնում ենք մաշկաբանի կաբինետի ծառայությունները։ Վանաձորի Նժդեհի 24 հասցեում գործող Նորմետ բժշկական կենտրոնի մաշկաբանի կաբինետը հագեցած է բոլոր այն սարքավորումներով, որն անհրաժեշտ է ժամանակակից ծառայություններ մատուցելու համար՝ մազաթափությունից մինչև մաշկի մանրեային հիվանդությունների, ալերգիաների ու սնկային հիվանդությունների ախտորոշում և բուժում։ Այստեղ ստեղծված են բոլոր պայմանները գերժամանակակից սարքավորումների շնորհիվ, ամենակարևորը ախտորոշումն իրականացվում է ճշգրիտ, որն էլ հնարավորություն է տալիս, որ հետագա բուժումը կազմակերպվի ինչպես հարկն է մաշկաբանի անհրաժեշտ բուժօգնություն ստանալու համար լորու մարզից դուրս գալ հարկավոր չէ, վստահեցնում են Նորմեդում։ Տեղում եղած հնարավորությունները չունեն շատ կլինիկաներ, ինչպես մարզում, այնպես էլ մայրաքաղաքում, ուստի Նժդեհի 24-ը արդյունավետ բուժման համար լավագույն հասցեն է։ Նորմեդ բժշկական կենտրոնի մաշկաբանության և սեռավարակաբանության կաբինետը համալրված է անհրաժեշտ տեխնիկայով և սարքավորումներով և կատարվում է ժամանակակից և անհրաժեշտ հետազոտությունները լաբորատոր և գործիքային, ախտորոշումը ճիշտ ախտորոշելու և բուժումը ճիշտ հետագայում կազմակերպելու համար։ Առավելությունները ես նոր նշեցի, որ մեր մոտ կատարվում է ժամանակակից լաբորատոր հետազոտությունները հիմնականում և ունենք ժամանակակից սարքավորումներ։ Դե մաշկաբանությունը ավելի շատ առասարակ մենք գիտենք, որ հիմնված է բժշկի գիտելիքների և բժշկի տեսածի վրա։ Լաբորատոր և ախտորոշիչ մեթոդները շատ քիչ են մաշկաբանության մեջ։ Ինչ որ անհրաժեշտ է, ինչ որ պետք է, մենք ունենք անհրաժեշտ հետազոտությունները, որոնք կատարվում են բոլորը տեղում։ Նորմետ բժշկական կենտրոնի բարձր որակավորում ունեցող մասնագետների ալերգոլոգ, գաստրոէնտերոլոգ, էնդոկրինոլոգ, լոր, բժիշկ, նյարդաբան թիմային աշխատանքի շնորհիվ հնարավոր է դառնում բազմակողմանի և անհատական մոտեցում ցուցաբերել յուրաքանչյուր հիվանդին, որն օգնում է հիվանդությունների ճիշտ ախտորոշման և արդյունավետ բուժման կազմակերպմանը։ Քանի որ մաշկը մեծ նշանակություն ունի միջանձնային հարաբերություններում, նրա տարբեր ախտաբանական վիճակների ժամանակ դիտվում են հոգեբանական խնդիրներ։ Բուժման ընթացքում ցուցաբերվող անհատական հոգեվերլուծական մոտեցումն էլ հանդիսանում է արդյունավետ բուժման գրավական, այսպիսով մաշկային հիվանդությունների կանխարգելում, ախտորոշում և բուժում, որը կատարվում է ժամանակակից գիտական մակարդակով, ապացուցողական բժշկության համաշխարհային ստանդարտներին համապատասխան։ Կենտրոնի նյութատեխնիկական հագեցվածությունը հնարավորություն է տալիս ստանալ առավելագույն արդյունք սեղմ ժամկետներում։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին կարճատև դադարից հետո կխոսի Արնա Անտոնյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյան կիրակի ցտեսություն։ Որև ձեզ եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ սրահը, որում մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 21 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 13 ցերեկ մինչև 16 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 18 ցերեկ մինչև 21 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կանխատեսվում է 12 ցերեկ մինչև 19 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը սպասվում է 16 ցերեկ մինչև 18 աստիճան տաքություն։ Վանաձորում գիշերը սպասվում է 12 ցերեկ մինչև 19 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը կանխատեսվում է 20 ցերեկ մինչև 31 աստիճան տաքություն։ Այժմ այն մասին, թե ինչ եղանակ է սպասվում վաղը։ Հանրապետության տարածքում վաղը հուլիսի 10-ին ժամանակ առ ժամանակ օրվա երկրորդ կեսին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, որոշ հատվածներում կդիտվի նաև կարկուտ, քամին կլինի մինչև 10 մետր վարկյան արագությամբ, սպասվում է նաև քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան, օդի ջերմաստիճանը կնվազի 1-2 աստիճանով։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից, ժպտացեք հաճախ, ցտեսություն։